Շուշիի տանքուշարձանը բերդաքաղաքի ազատագրման լուրջ վկաներից է։ Խոցված տանկում զոհվել են մեխանիկ վարորդ Աշոտ Ավանիսյանը և նշանառու օպերատոր Շահեն Սարգսյանը։ Նրանց ու հարսանիք լեռներում ռազմագործողության ժամանակ անմահացած մարտիկների հիշատակին ծաղիկներ են խոնարել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Արցախի երկրորդ նախագահ Արկադի Ղուկասյանն ու Պարքև arciepiskopos Մարտիրոսյանը։ Տոնական միջոցառումները Շուշիում մեկնարկել են առավոտից։ Սպարապետ Վասգենսար Կսենյանվան քաղաքային հրապարակում հաղթական տրամադրությունը համակել էր բոլորին։ Եռատոնին Շուշիում լինելու համար շատերն են երկար ճանապարհ կտրել։ Կամավոր ազատամարտիկները 27 տարի անց Բերդաքաղաքում նույն զգացողություններն ունեն։ Այստեղից ուժ են առնում պատերազմում թրծված ռազմահայրենասիրական ոգին փոխանցելով նոր սերնդին։ Ազատամարտի մասնակիցների հոգե իրավիճակը ռազմահայրենասիրական պահերը, որոնք իրենք կատարել են, սկսում է ուժեղ մեծանալ։ Դրա համար ամեն տարի մեր մասնակցությունը լինում է։ Այս տարի մենք նշում ենք Շուշի ազատագրման 27-րդ ամյակը։ Հաղթանակը մեր միասնությունն է, մեր հպարտությունն է, մեր ռազմահայրենասիրական դաստիարակությունն է։ Դա պետք է արմատներից բարձրանա, ու մի բռունցքն է, միաբանությունն է, որ հայ ժողովուրդը մաս-մաս չի բաժանում։ Բերդաքաղաքում շուրջ պար բռնելու համար շատերն էին երազում։ Մինչև 92 թվականի մայիսի 9-ը դա անհնար էր։ Հարսանիք լեռներում ռազմագործողություն Արցախյան ազատամարտի բեկումնային հաղթանակն էր։ Շուշիի ազատարարների մի մասը դրանում համոզվել է այստեղ ապրելով։ Այսօր վստահ են ասում, Բերդաքաղաքը հայկական է ոչ միայն անցյալով, այլ նաև ներկայով ու ապագայով։ Երբ որ տեսնում ես արդեն Շուշիի շրջանավարտները պայրում են հայկական քոչարի, ասմունքում են հայերեն եւ երկում են հայերեն եւ այստեղ ամեն ինչ հայաշունչ է եւ հայահունչ է, դա խոսում է ամեն ինչից, դա ավելի բարձր է, ավելի վեհ է։ Եթե 10 կյանք ունենանք միայն այդ օրվա համար, միայն այս տոնակատարության համար, միայն այս տոնախմբության համար, արժե այդ բոլորն էլ նվիրաբերել։ Հայկական երկու հանրապետությունների ղեկավարները եռատոնի արդիվ շուշեցիներին անձամբ են շնորհավորել։ Նախագահ Բակո Սահակյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Արցախի երկրորդ նախագահն ու թեմակալ առաջնորդը ծաղիկներ են խոնարել Վազգեն Սարգսյանի հուշարձանին։ Սպարապետի խոսուն հայացքը Շուշիից պատգամում է՝ լայն թափով վերականգնել հնամենի քաղաքը։ Այն հաղթանակը, որը մենք ունենք, այդ հաղթանակը պիտի նաև կառուցվի քաղաքացիական կյանքում, հոգևոր կյանքում, մշակութային կյանքում, եւ մենք պիտի մեր բոլոր ջանքերը ներդնենք միմիայն այդ գործում։ Արցախը կառուցել ենք, շարունակելու ենք կառուցել եւ դա մեր գլխավոր նպատակն է։ Կեց է խաղաղությունը, կեց է երագույնը, կեց է մեր պետությունը, կեց է մեր սփյուռքը։ Շնորհավորում եմ համասփյուռ հայություն, մեր Շուշիի, մեր հաղթանակի, մեր մայիսի 9-ի տոնի կապակցությամբ նաեւ մեր բոլոր վետերաններին, մեծ հայրենականի։ Շուշիի թթենիների այգում այսօր հաղթական երգեր են հնչել։ Արցախում, այլ Հայաստանում և Սփյուռքում ապրող հայերը հաղթանակի տոնի արդիվ միմյանց շնորհավորել են տոնական սեղանների շուրջ։ Ազգագրական պարը վարակել է անգամ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Նիկոլ Փաշինյանը բոլորին շնորհավորել է, շատերի հետ լուսանկարվել։ Նարեկ Սահակյան, Արտավազ Գրիգորյան, Մհեր Մկրտչյան, օր։